Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, ինչպես տեսնում եք, «Արի ամուսնանանք» հաղորդաշարն է։ Բարև ձեզ։ Եւ այսօր մեր առաջի փեսացուն է Արտուրը։ Արտուր, կպատմեք ձեր մասին մի փոքր։ Բարև ձեզ, պատմեմ իմ մասին։ Ուրեմն ես սիրում եմ համեստ աղջիկեքի, որ ասենք չափ ու ձև ունենա, էլի, ասենք լուրջ լինի, տենց ջրիկ բաներ չեմ սիրում, էլի, ասենք սիրում եմ նստած հավասարակշռված բան ու ամենակարևորը տան աղջիկը լինի, էլի, ասենք չեմ սիրում տենց ջրիկներին, իմանալու հետ ոնց, երբ ոնց, տարիք, հասկացողություն։ Ավելի լուրջ եք սիրում։ Հա, էլի տենց եմ սիրում։ Լավ, իսկ ունեք անակնկալ, եկեք ձեր անակնկալը ցույց տվեք, լավ։ Հա, ես ունեմ անակնկալ եւ մեծ սիրով այն նվիրում եմ գեղեցկուհուն։ Խնդրեմ, ցույց տուր։ Jimmy, Jimmy. Jimmy, Jimmy. Acha, acha. Այ ասում եք, որ ընկերուհիներ եք ունեցել։ Հետաքրքիր է, անկողին ունեցել եք։ Ճիշտ ասած, անկողին չեմ ունեցել, բայց ասենք գարաժների հետև եմ ունեցել, լիֆտ եմ ունեցել, մաշին հետևի սիձելնիկ եմ ունեցել, Skype եմ ունեցել։ Այ մի հետաքրքիր այսպիսի հարց եմ ուզում տալ ձեզ։ Что для вас значит женщина? Ինչ։ Джулечка, наверное, не понимает. Давай переведи. Ինչ։ Jimmy, Jimmy. Acha, acha. Jimmy, Jimmy. Acha, acha. Իմ համար խոսքի ընտանիքը պտի լինի, ասենք ամեն մեկը իր տեղը չափը ճանաչի, էլի, ասենք տղեն իր տեղը պտի ունենա, աղջիկը իր տեղը, խոսքի, դե տատը կրեսլոյին, խոսքի, աղբոր ջան, շնիկը կա իր բանի կովրիկի վրա։ Այ օրինակ տղա ջան, որ սես ճոռո-ճոռո խոսում ես։ Մի բան հարցնեմ, քո համար կարևոր է, որ աղջիկը կույս լինի։ Դե խոսքի գոնե առաջի գիշերը հա էլի։ Մյուս գիշերները մի հա ասենք չենք պարտադրում, ջոգում ենք Եվրոպայա բանը։ Եվ Վազգեն ջան, խնդրում եմ ներկայացրեք ձեր ընկերոջը։ Նախ ասեմ, որ ընկերոջս հետ չեմ եկել, պապայիս հետ եմ եկել, որ այս հարցերը միանգամից լուծի։ Պապ ջան, իրեքին էլ տեսար, ցավը տանեմ։ Հիմա ո՞ր մեկին ես հավանում։ Դու դու ո՞ր մեկին ես հավանել, բալես։ Իրան եմ հավանել, պապ ջան։ Իրան ես հավանել։ Ջուլիկ, դե էն սրանը փաթեթի տանենք։ Տղան պետք է լինի շատ ուշադիր։ Պետք է սիրի ինձ, գուրգուրի, փայփայի։ Նաև իմ ապագա ամուսինը պետք է կարողանա չզսպել իր ցանկությունները։ Ի, անասուն ոտդ քաշի, սխալ հասկացար։ Ոտի ոտը շի։ Իսկ ո՞րն է ձեր կարգախոսը։ Իմ կարգախոսը, որ խոսքի եղիր ուժեղ եւ համառ, որպեսզի խոսքի դու ասենք ամեն ձևի խոսքի կարնաս սիտուացիայի բանի մեջ լինես քո ձևերով ամեն ձև ու խոսքի ասենք եթե կա քո կյանքը կիսող խոսքի մեկը, որին խոսքի դու ամեն ձև կարում ես խոսքի ձևերը քո ամեն ձևի անես, խոսքի ընտանիքը, ասենք կինա իր համար համեստ խոսքի ձևերով, տուննա, խոսքի դու, քո գործերով, ախպեր ջան, թևութիկունք, ախպեր ջան, իրան, խոսքի ձեզի բարի բախտ, ընկեր, դու եթում ես քո գործերով բան, ախպեր ջան, կնիքդ խոսքի իրա ձևերով, խոսքի տունը լինում է ամեն ձևի, հեյ։ Այ տղա ջան, հետաքրքիր ինչ ես աշխատում եւ արդյոք կարող ես ամուսնանալուց հետո ընտանիքդ պահել։ Ես ասեմ, որ ես ավարտել եմ Հարվարդի համալսարանը, մասնագիտությամբ իրավաբան եմ եւ այժմ ամսական աշխատում եմ 2 միլիոն ամերիկյան դոլար, դա իմ աշխատավարձն է։ 2 միլիոն դոլար։ Հենար իմ հետ ամուսնացի։ Այ օրինակ Աննան, որպես աղջիկ, ձեզ համար ինչ աղջիկ է։ Աննան իմ համար որպես աղջիկ շատ մի հատ ցենտր, իր համար հավեշտով ադուշի տղա է։ Աղջիկ ջան, դու ինչպիսի տղաների չես սիրում։ Դե գիտեք, ես չեմ սիրում թլիկ, աչքը փակ, քյարթու, բերանը ծուռ, տղաների չեմ սիրում։ Հա, բայց քիչ ես սիրում, որ այո։ Իսկ երբևիցե կյանքում սեքս ունեցել եք։ Չէ, բայց ընկերուհիս ունեցել ա։ Հետն էլ ինչ-որ տղա ա եղել։ Սեքս եմ ուզում։ Շատ տղա լինեմ, սեքս եմ ուզում։ Այ օրինակ տղա ջան, լա ասա, դու աղջկա մեջ ի՞նչն ես սիրում։ Աղջկա մեջ ինձ համար կարևոր չէ թե խոհարարական նկրտումները, թե նրա արտաքինը։ Ինձ համար ամենակարևորը, որ աղջկա հոգին գեղեցիկ լինի։ Այ հոգու ի՞նչը գեղեցիկ լինի։ Հոգու դոշերը։ Իսկ ում հետ եք եկել։ Եղբորս։ Դու ես, չէ՞, ընկեր ջան։ Դե մի խոսքի աղբեր ջան, հաղորդում եք անում ձեր համար, ասեմ, ծանոթանում եք բան, բայց իմացի աղբեր ջան, ես սպայի դրությամբ ստե ներկա եմ աղբեր ջան, իմ համատեղ ուժերով, էս աղջկա աղբերն եմ, ոնց որ ասես մորքուրա ալել է քեզ, իմացի ուղղակի աղբեր ջան, ձևն է տենց, որ մինչև էս աղջիկը ինչը լումա էր, առաջինը էս տղու է։ Բայց ես սեքսի համար եմ եկել ստե։ Աբեր, հարց չկա, հասկանում ենք, բայց առաջինը էս տղու է։ Անի ջան, իսկ ինչ անակնկալ ունես։ Կպարեմ ձեզ համար։ Խնդրեմ։ Աղջիկ ջան, ախր ով ա տենց պարում։ Նա ինչպես են պարում, նազանքով, նազանքով, այ այսպես, այ այսպես։ Դե ինչ, ունեք անակնկալ։ Ես ունեմ անակնկալ։ Շատ բարի Գագիկ ջան, ցույց տվեք ձեր անակնկալը։ Հոպ, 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 հոպ։ Ես ունեմ անակնկալ։ Դու շուն սիրում ես։ Այո։ Էսի շան կերա, որ շուն առնես կտաս տուդի։ Մերսի։ Դե ես ասեմ, որ իմ ընտրած աղջիկը պետք է կույս լինի։ Վայ, բայց ես ասեմ, որ արդեն 3 օր է ես չեմ կարող լինել քո ընտրած աղջիկը։ Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտող, մենք սկսում ենք Արի ամուսնանանք հաղորդաշարը։ Եվ այսօր մեր հյուրն է Վարազդատը։ Вот такой вопрос, այ հետաքրքիր է, Վարազդատ, դուք 200, Վարազդատ, դուք 200 կիլոմետր կտրել եկել եք մեր հաղորդմանը, որպեսզի մասնակցեք։ Հետաքրքիր է նպատակը, ինչ եք ուզում։ Էգ եմ ուզում։ Էգ։ Իսկ աղջիկ ջան, դու ունես անակնկալ։ Այո, իհարկե։ Մեկ րոպե։ Հա, բայց սա ինչ անակնկալ է։ Նա ուշադիր նայեք, 3 հատ է։ Էս էլ իմ անակնկալը։ Ձակուլկա, իսկ դուք ունեք անակնկալ։ Այո։ Կարող ենք տեսնել, հա, ցույց տվեք։ Ես ունեմ անակնկալ։ Սիրելիս, ես գոմիկ եմ։ Դե ինչ, սիրելի հեռուստադիտողներ, մեր հաղորդումը մոտեցավ իր տրամաբանական ավարտին։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։ Ուզում եմ։ Շան տղա ալնեմ, ուզում եմ։